Բարևձեզ արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր վայմ հյուրն է Կապանի համայն կապետ Գևորգ Փարսյանը։ Պարոն Փարսյան, շնորհակալություն մեզ ժամանակ տրամադրելու համար։ Պարոն Փարսյան, արդեն 5 օր է մեկնարկել է թիմ ընտրությունների քարոզարշավը։ Ինչպիսին է իրավիճակը Կապանում, արդյոք քարոզարշավը հանդարտ խաղաղ պայմաններում է ընթանում, թե արդեն թեժացել է իրավիճակը ընտրություններին ընդառաջ։ Մակրել է այս պայմանությամբ ընդհանրում է նորմալ, այնպես ինչպես մենք ծրագրավորել ենք։ Ինչպես է գնահատում ձեր մրցակցի քաղաքացիական պայմանագիր խմբակցության համայնքապետի թեկնածու Դավիթ Դանիելյանի շանսերը։ Նախ մինչև շանսերի մասին խոսելը կարծում եմ ՀՊ-ի տվյալ տեխնոզում կարիք ունի նախ Կապանում ճանաչվելու, որովհետև մեր կապանցիների մեծ մասը իրեն չի ճանաչում։ Եվ դրանից հետո նոր գտնում են, որ արժեր շանսերի մասին խոսել։ Հենց որ այս պահին շանսերի մասին խոսել անիմաստը։ Պարոն Փարսյան, քաղաքացիական պայմանագիրը բավականին երկար ժամանակ փնտրում էր համապատասխան թեկնածու, ով կկարողանար ձեր դեմ պայքարել թիմ ընտրություններում, փաստորեն այլ թեկնածու չկար Կապանում, որ հենց իր վրա կանգնեցրին իրենց ընտրությունը, թե այստեղ գործ ունենք թիմային ոչ այնքան համաձայնեցված կամ արդյունավետ, ուրեմն կառուցված աշխատանքի հետ։ Իհարկե, ես իրենց որոշումները չեմ կարող մեկնաբանել, որովհետև տեղեկացված չեմ, բայց ինձ նոսոս տեղեկությունը իրենք թիմի անդամներ ունեն Կապանում։ Որ ավելի լավ։ Այո, ունեն այնպես թիմի անդամներ, ովքեր որ ավելի շատ ճանաչված են։ Տեսեք, մամուլում հրապարակումներ եղան այն մասին, որ Կապանում ԿՊ-ի թեկնածուի օգտին է աշխատում նաև Բարգավաճ Հայաստանի անդամներից մեկը, դա իհարկե բաց չի արվում, այդպիսին էր մամուլում հրապարակված տեղեկատվությունը, այդ մասով ինչ-որ բան ձեզ հայտնի է կամ այլ քաղաքական ուժեր կան, որոնք աշխատում են կամ փորձում են օգտակար լինել քաղաքացիական պայմանագիր խմբակցության համայնքապետի թեկնածուին։ Իմ իմացած տեղեկություններով Կապանի երբեմնի այդ կուսակցության կարկարում առաջնորդը իր ընտանիքի անդամների հետ, այո, իրաջակցությունը ցուցաբերում է ԿՊ-ի տվյալ տեխնոզրի նկատմամբ։ Տեսեք, դեռևս քարոզարշավի մեկնարկից առաջ համացանցում ձեր դեմ տեղեկատվական արշավը արդեն սկսված էր։ Տարատեսակ տեղեկություններ էին ձեր մասին հրապարակվում եւ այլն։ Հիմնականում այդ տեղեկությունները կամ ապա տեղեկատվությունները որտեղից են, ովքեր են դրանք տարածողները, նպատակը որն է ու արդյոք կարողանում են իրենց նպատակին ծառայել։ Այո, ուշադրի կերս տեղեկատվություն շրջանառության մեջ են դրել, իմ կարծիքով դա ավելի մի իշխանական թևի կողմից, առաջինը ասեմ են, որ փորձում են Կապանում ավականների հրաժարականը կապել իմ անձի հետ, այն ինչ Կապանցին շատ լավ պատկերացնում է իրականում ինչ է տեղի ունեցել և կարծում եմ, որ պետք չէ Կապանցին միամիտ համարել և բոլորն լավ գիտակցում են, որ այս ընտրությունները մեզ համար պարտադրված են։ Եվ նաև կանգյակ եղել շրջանառության մեջ մտցված տեղեկություններ, երբ փորձում են շրջանառել ընդհանուրային ինֆորմացիան, թե այս 3 տարվա ընթացքում մեր կատարած աշխատանքը դա միայն կառավարության
ինչ մեր քաղաքացիները շատ լավ գիտեն, որ մենք աշխատել ենք օրնի բուն եւ շատ մեծ հաջողություններ ունենք տարբեր ոլորտներում։ Իհարկե ամենամեծ հաջողությունները ունենք քաղաքաշինության ոլորտում եւ քաղաքաշինության ոլորտում իրականացվող ծրագրերից մեծ մասը դա սուբվենցիոն ծրագրերն են, որը ինչպես գիտեք իրականացվում է համայնք կառավարության համագործակցության եւ համաֆինանսավորման միջոցով ու ներկայացության բերինը ընթացքի մեջ ավելի քան 2 միլիարդ դրամի ավել սուբվենցիոն ծրագրեր եւ դա ոնց արդեն նշեցի համագործակցության արդյունքը ու նաեւ փորձում եմ այնպես ներկայացնել, թե համանքի ու կառավարության միջև կապը կտրվել է եւ չկա ընդհանրապես համագործակցություն, որը քիչ առաջ ես ներկայացի դա բառ օրինակի համագործակցության եւ առհասարակ ասեմ, որ կապանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության մի մաս եւ այդ համագործակցությունը եւ այդ կապը ինչպես եղել է, այնպես կան, նույնպես լինելու է, որովհետև պաշտոնական համագործակցություն պետք է լինի ու միշտ է լինելու, դա եւ դա պետք չէ շփոթել անձնական հարաբերությունների հետ։ Եվ անիմաստ է մեր քաղաքացիների նման բան հրավիրելը։ Պարոն Փարսյան, տարատեսակ տեղեկություններ են պատտվում, մենք Գորիսում դիմընտրությունների ժամանակ, ինչպես նաև Դանիել Իոաննիսյանը հայտարարեց, որ տեղ համայնքում Սյունիքի մարզի թե իշխանության թևի, թե ընդդիմության թևի ներկայացուցիչները իր տեղեկություններով ընտրախախտումներ են թույլ տվել։ Գորիսից բազմաթիվ անգամ ահազանգեր ենք ստացել հասարակ քաղաքացիներից, որ բազմաթիվ վարչական լծակներ են կիրառվում թե ընտրություններին ընդառաջ, թե ընտրությունների օրը։ Ինչ եք կարծում, կամ ձեզ տեղեկություններ հասել են, արդյոք իշխանությունները փորձում են մինչև ընտրությունները եւս վարչական լծակներ կիրառել, ընդհանրապես ինչ է տեղի ունենում կապանում հիմա։ Իշխանությունը փորձում է ինչ-որ ձև փոքրացնել ձեր հաղթանակի կամ հաղթելու հավանականության շանսերը։ Կարճ պատասխան եմ, հա։ Փարք Գորիսին։ Փարք Գորիսին։ Ինչի մասին, որ դուք խոսացի, կապանում շատ ավելի լայն մասշտաբով է հիմա ներկայացում կիրառվում ու գործարկում։ Որ խնդրեմ կբացեք փակագծերը, ինչ է տեղի ունենում։ Այն ինչ որ դուք ասեցիք վարչական ռեսուրսների հետ կապված, ինչքան հնարավոր, ինչքան հնարավորություն ունեն իրանց գործակցների պաշտոնական դիրքի հետ կապված օգտագործումը։ Օրինակներով հստակ որ խոսենք, որ հերոստատիտողը հասկանա ինչի մասն է խոսքը։ Խոսքը ներկայացում այն հնարավորությունները, որ ունեն դպրոցների հետ կապված, հաստատությունների հետ կապված, այլ կառույցների հետ կապված, կոնկրետ ուղղվում են մարդկանց, ուղղեն տվյալ ՀԿ-ի տեխնոզոյի օգին ընդհանրապես։ Պարոն Փարսյան, մեզ տեղեկություններ են հասել, որ նույնիսկ մարդիկ կան, ում աշխատանքից սպառնացել են ազատել ԿՊ-ի տեխնազույին չընտրելու դեպքում, կամ արդեն կան մարդիկ, ում ազատել են։ Արդյոք ձեզ այդպիսի տեղեկություններ հասել են։ Այո, իհարկե նման տեղեկություններ ինձ հասել են, նույնիսկ ավելին ասեմ, այն օրվանից, որ մենք ընդհանրապես հանձնաժողով ներկայացրեցինք մեր տեխնացումների ցանկը, այդ օրվանից կարելի ասել լուրջ ճնշումներ սկսվեցին մեր հավաքան տեխնացումների նկատմամբ, ինչպես նաև իրենց հարազատների նկատմամբ, ու ասեմ, որ այս ամբողջ այս քաղաքական պրոցեսի ընթացքում արդեն իսկ ունենք աշխատանքից ազատված հավաքան տեխնացումներ ու նույնիսկ տեխնացումներ, նկատմամբ հիմա գործատուները պայմաններ են տվել, կամ դուրս է գալիս Շան Դաշին ազգայնական կուսակցության տեխնատուների ցուցակից,
կամ ազատվում եք աշխատանքից։ Բայց ասեմ, որ մեր ավականի թեկնածները անկոտրում են և ընդհանրապես միտքեր չունեն պայքարից դուրս գալու։ Պարոն Փարսյան, այս ճնշումները իրենց արդյունքը որոշակիորեն կարող են ունենալ, կարող են որոշակիորեն ազդել ընտրության արդյունքների վրա։ Ես չեմ կարծում, բայց անկեղծ ասեմ, զգում եմ, որ որոշակի անհանգստություն կա ներկայացնելու մեջ այդ կապակցության, բայց պատմությունը և գործը ցույց է տալիս այն, որ կապանում դա լրիվ հակառակ ազդեցություն է թողել։ Ճնշումները հակառակ ազդեցություն են թողել և կապանցի վերջնահարցունքում ինքը որոշել է և իր կամ արտահայտությունը արտահայտել է հենց ընտրությունների վրա։ Գորիսի օրինակը, եթե նորից մեջ բերենք, արդյոք այն կարող է ինչ-որ առումով ոգևորիչ լինել կապանցիների համար։ Ինչով էր կարևոր, հա, նաև Գորիսում ընդդիմադիր Արուշ Արուշանյան դաշինքի հաղթանակը։ Ես ասեմ, որ Գորիսի օրինակը ևս մեկ անգամ ճարտեց այն կարծրատիպը, որ իշխանության տեխնացիոն անպարտելի է։ Այս բարձրատիպը ջարդեց, ևս մի կանգնում։ Պարոն Փարսյան, ընտրությունների օրը ինչ եք ակնկալում, ինչ զարգացումներ հնարավոր է լինեն, որովհետև Գորիսի ընտրություններից հետո, ինչու եմ շեշտում Գորիսի, որովհետև այնուամենայնիվ Գյումրիում և Մեղրիում համայնքապետերը այո չեն ներկայացնում իշխող խմբակցությունը, սակայն ներկայացնում են կուսակցություններ, որոնք իշխանությունների հետ համագործակցության փորձ ունեն։ Այ կապանում ինչպիսի զարգացումներ եք ակնկալում, մանավանդ շատերը հակված են այն կարծիքին, որ Գորիսի ընտրություններում ունեցած արդյունքները հիմք են հանդիսանալու, որ իշխանությունները շատ ավելի կոշտ վարքագիծ դրսևորեն կապանում ընտրությունների օրը։ Արդյոք դա հավանական է համարում, թե ոչ։ Ես ասեմ, որ իմ իմացած տեղեկություններով իշխանությունները Գորիսից հետո հիմա իրենց ամբողջ ռեսուրսը կենտրոնացրել են ու կենտրոնացնում են կապանի վրա, կապանի ընտրությունների վրա։ Բայց անկախ ամենից ես հավատացած եմ ունենում, որ կապանցին ինքն է որոշելու և լինի այդ ամենքի ղեկավար, այլ ոչ ուրիշ ոք։ Պարոն Փարսյան, եթե նորից խոսենք ճնշումներից, անձամբ ձեզ վրա կամ ձեր ընտանիքի անդամների, բարեկամների վրա ճնշման գործիքներ կիրառելու փորձ եղել է, թե ոչ։ Ես ասեմ, որ այս ընթացքում փորձել մի քանի անգամ փորձել ենք քրեական գործեր հարուցել, նյութեր են նախապատրաստել, որ իհարկե նյութեր են քրեական գործեր հարուցել եմ մերժվել արդյունքում։ Ընթացքում եղել են ընտանեկան բիզնեսների նկատմամբ հարկային ստուգումներ, ու այն ամենը, ինչ որ առհասարակ բնորոշ է իշխանությունների։ Ընտրություններին ընդառաջ Գյումրիում, Գորիսում սոցիալական օգնություն էր բաժանվում բնակեցներին, արդյոք կապանում ևս սոցիալական օգնություն բաժանվում է իշխանությունների կողմից։ Թե դեռ վաղ է խոսել այդ մասին։ Չէ, արդեն իսկ տեղեկություններ կան, որ աննախադեպ չափերի սոցիալական օգնություն սկսել են բաժանել։ Իսկ հասարակական տրամադրությունները կապանում ինչպիսին են։ Մարդիկ արդյոք արտահայտում են իրենց աջակցությունը ձեր նկատմամբ, ձեզ հանդիպելուց ինչ են ասում, ինչպես են ձեզ գոտե պնդում։ Գիտեք, ես իհարկե ամեն օր զգում եմ ու տեսնում եմ քաղաքացիների աջակցությունը, հատկապես ուրեմն այդ աջակցությունը զգացում եմ ժամանակ, երբ ավականները հրաժարական տվեցին, ինձ շատ մեր քաղաքացիների իհարկե մոտիկանում էին, ու խնդրում էին, որ դիմում էին, որ ես հանկարծ հրաժարական չտամ, այլ շարունակեմ պաշտոնալու։ Իհարկե հենց այդ աջակցությունն է, որ մեզ ոտեպնդում են և վստահություն են ներշնչում, որ մենք շարունակ
Պարոն Փարսյան, շնորհակալություն եմ հայտնում մեզ ժամանակ տրամադրելու համար։ Մաղթում եմ, որպեսզի կապանում թիմ ընտրությունները հնարավորինս խաղաղ և կառուցողական մթնոլորտում ընթանան։ Ստեսություն։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրն էր կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ։ Հաջողություն։